Մերսավոր արևելքի մի շարք երկրներում հայերը օպերային արվեստի ակունքների մոտ են կանգնած եղել։ Այդ իմաստով բացառություն չէ նաև Թուրքիան։ Ստամբուլի օպերային թատրոնի պրիմա Ժակլին Չարքչիի հայրը այդ թատրոնի հիմնադիրներից է եղել։ Դուստրը շարունակում է հոր գործը։ Ժակլին Չարքչի, Ստամբուլի պետական օպերային թատրոնի մեներկչուհի, մեցո սոպրանո, մանկավարժ, փիլիսոփա, վոկալի հոգեբանության մասնագետ, Ստամբուլի կոնսերվատորիայի և Անատոլյան համալսարանի դոցենտ։ Ժակլին, ձեր նախնիները որտեղացի էին, որտեղից են Ստամբուլ եկել։ Իստամբուլ։ Քանի սերունդ Ստամբուլցի են։ Դերի վարո 8 սերունդ ուլալ, կինեմ որ։ 8 սերունդ Ստամբուլցի։ Այո, մայրս, հայրս, 8 սերունդ այո գրնամս է։ Ինչով կզբաղվեին, ինչ որ ընտանիքում ընդունված ավանդական մասնագիտություն կա։ Իմինքիցս մայրս պիանիստ էր և սոպրանո էր, հայրս օպերայի առաջին սոլիստներն էր Իստամբուլի օպերայի։ Երբ նոր է ձևավորվել Ստամբուլի օպերան։ Այո, նոր։ Ես 1958-ին զնած եմ, երբ որ դագավին 5 տարեկան էի, պիանոյի տասարգան էի, բալեի տասարգան էի, շատ կսիր էի, և ես փիմին վրա ալալը ամեն այդեն շատ ուզեցի։ Ընտրությունը միայն օպերայի և բալետի միջև էր, պետք է այդ հարցում կողնորոշվեր։ Առաջին բալետ գուզեի գոր, բայց դարիներ վերջը ավելի շատ օպերայի վրա ըլլալը նախնդրեցի։ Ծնողները կողմ էին, որ շարունակեք իրենց մասնագիտությունը։ Այո, անգի վերջը։ Իսկ ինչ էիք այդ տարիներին անում։ Անադենը լիսեն ավարդեցի, ամուսնացա, երկուած զավագունեցա, դիգին մեղա։ Սովորաբար երաժշտական օպերային կարիերան սկսում են անմիջապես դպրոց ավարտելուց հետո, այդ նպատակին քայլեր են ձեռնարկում։ Ոչանանք չեղա։ Ձեզ մոտ կայուն հա տարիքում դա սկսեցիք։ Այո, ոչանանք չեղա, ամուսինս ամուսը հիվանդացած էր, անոր համար երկրորդ փամմանելս պետք էր, գլլար, որ չվերատարն էր հիվանդանոց են, անոր համար օպերայի սկսա, կոնսերվատուարի մեջ մտա։ Եվ ինչպես սկսաք, պատմեք։ Կոնսերներ գնեիք, որ անոր մեկ ադիմ մեջը, կոնսերվատուարեն ուսուցչուհիմ Չիչեկ Կուրա, ինձի դեսավ և սավ եթե տուն երկել գուզես, էսկեզի գաշխացնեմ։ Եսսի որ երկուած զավագունիմ և ամուսնացած եմ, ինչպես վիդելլա, այդ դարիքը սա մեծ է, սա որ դարիքը խնդիր չէ, ես երկու երեք կասարան ծատկեցի։ Սկսելով պրոֆեսիոնալ կարիերան արդեն հասուն տարիքում, Ժակլին Չարքչին շատ արագ հաջողվեց ստիպել բոլորին նկատել իր վարտաղանդը։ Ստամբուլի ու Անկարայի պետական օպերային թատրոններում նա 500-ից ավել ներկայացումներում է երգել։ Կատարում էր գլխավոր դերերը Կարմենում, Աիդայում, Տրավիատայում, Սամսոնը և Դալիդայում։ 1998 թվականին թուրքական մամուլը դասել էր Ժակլին Չարքչիի անունը երկրի 20 ամենահաջողակ կանանց ցանկին։ Վերջին տարիներին մեր հայրենակցուհին համատեղում է աշխատանքը բեմում դասախոսությունների հետ։ Բոլոնիայի համալսարանում մասնագիտական փորձառությունը բարձրացնելուց հետո նա սկսել է փիլիսոփայության և վոկալի հոգեբանության կուրս վարել Ստամբուլի պետական կոնսերվատորիայում։ Վոկալի հոգեբանության թեմայով մի քանի գիտական աշխատությունների հեղինակ է, տիրապետում է 5 լեզվի։
որ դեր խաղաց այն, որ դուք հայտնի օպերային երգիչ Ժիրայր Չարչեի դուստրն եք։ Հարգա, որովհետև շատ ընկերներ ունեին, երբ որ 6 ամիս վերջը, բանեն, կոնսերվատուարը մտնել ես վերջը, 6 ամիս վերջը, քորոյի մեջ մտա, այնտեղ ինձ շատ սիրով ընդունեցին, հարգա շատ մեծ աշխատում ունեցա, որ անգևերջը սոլիստը լան, որովհետև առաջին անգամ կորիստը լալով մտած էի, վերջը սոլիստ եղա։ Հայկական, եկեղեցական, ժողովրդական երաժշտությունը, երբևէ գրավել ես, զբաղվել եք, հետաքրքրվել եք։ Առաջին անգամ ես, երբ որ 5-6 տարեկան էի, հոս ասորեդևը եկեղեցի մգա, Մխիթարյան եկեղեցի, իրիկ բան ժամը 7-ին Մայրամ Աստվազածի համար հաղորդություններ գտա, ես անդեղը առաջին անգամ երկ երկելը սկսա և առաջին սոլո ընելսը հոն է եգեղեցական պաները, մուզիկները ավելի շատ խորուրդավոր գլագոր ինձ համար, բայց եգեղեցական մուզիկներեն տրամ շայելի ինձ համար չէ, անիկա տրամի համար չէ, պրոֆեսիոնելիկ չէ, իմ ինձ սրդիս համար գերքեմ և ուզազատ ենս գերքեմ։ Հայկական երկեր երկում եք, տանը, առազատների մասնավորդում։ Հիշակլին, ձեր երևի համակուրսեցիները հա կոնսերվատորիայում նույն ճանապարն էին պատկերացնում, ինչ դուք, բայց ոչ բոլորի մոտ ստացվեց, դուք դարձաք սոլիստ, ինչի շնորհիվ, ինչպես ձեզ մոտ դա ստացվեց։ Այո, շատ դոգուն մարմին պետք է որ ունենաք, շատ դոգուն միտք պետք է որ ունենաք, կամք, աշխատանք և պետք է որ ստիպեք, ձեզ ստիպողով էր։ Ես։ Ժակլին Չարչին ոչ միայն զարմացնում էր թուրք հանդիսատեսին, այլև պատիվ էր բերում թուրքական արվեստին, ներկայացնելով այդ երկիրը արտերկրում։ Նահաջողությամբ մասնակցել է Կոպենհագենի, Օրհուսի, Ալբորգի միջազգային օպերային փառատոններում։ 2005-ին առաջին մրցանակի էր արժանացել իտալական Ֆորժա քաղաքում կայացած Ումբերտո Ջորդանոյի անվան հեղինակավոր վոկալ մրցույթում։ Նա այդ պատիվը ունեցած առաջին կին կատարողն է։ 2007-ի հունիսին հաղթող էր ճանաչվել Ռենատա Տեբալդիի անվան մրցույթում, հավաքելով հնարավոր 100-ից 99.3 տասնորդական միավոր։ Իտալիայում դեռևս կոնսերվատորիայում ուսման տարիներին Ժակլին Չարչիի տաղանդը նկատել էին ու մի քանի լսումներից հետո առաջարկել էին նրան երգել Միլանի հռչակավոր Լասկալա օպերային թատրոնի երգչախմբում։ Այնտեղ նա աշխատել է այդպիսի գերաստղերի հետ, ինչպիսիք են Կարլո Բերգոնցին, Ջակոմո Արագալա, Ջանֆրանկո դել Մոնակոն։ Ժակլին Չարչին բազմիցս արտերկրում հանդես գալու հրավերներ էր ստանում։ Որպես հրավիրյալ մեներկչուհի աշխատել է Նիապոլի, Սոֆիայի, Մինսկի օպերաներում։ Նրա կատարումները ուղիղ եթերում հեռարձակել է իտալական ՌԱԻ հեռուստաալիքը։ Carmen, Aida-ի մեջ ամներիս, առաջին անգամ Թուրքիո մեջ գադարված Սամսոն և Դալիլային, առաջին Դալիլան, առաջին Էլեկտրան 2007-ը, ամբողջ Թուրքիո մեջ շատ ավոր կոնսերտներ և ներկայացումներ, վերջը Իտալիո մեջ Իսպանիա, Սվիցերիա, Բուլգարիա, National Opera, Մինսկ, բոլորը ինձ համար շատ աղվոր գյանքմը, կարիերմը ստացա ասոնց, բայց ավելի վերջը խորեցա, որ աս փորձերը պետք է որ նոր սերունդին փոխացեն։ Այսինքն դասավանդելու միտք ցուցակեց։ Այո, և Յունիվերսիտետի Բոլոնիա դոկտորարի, դոկտորայով հոս վերադարձա, վերջը դոչենտության դիկնոսուարի։ Հոգեբան լինելը
փիլիսոփա լինելը ձեզ օգնում է ձեր երկչուհու կարիերայում։ Ինչու՞ է օգնում։ Ինչու՞, որովհետև դարբմը քարակտերները ավելի աղվոր գնաս կոր հասկնալ, եւ եթե Կարմենը կամ Դալիլան ինչու ասան։ Ավելի հեշտ է հասկանում այդ դերի պերսոնաժի ոգին։ Այո, փիլիսոփայությունը շատ գոգնե գոր ինձի, հատ ոգին հասկնալ, ասանք ռեակցիոն ինչու գուդագոր, թեզ գկրեմ գորան որամար երկրորդ անգամ, երրորդ անգամ։ Այդ իմաստով մեծ առավելություն ունեք մյուս երկիչների համեմատ։ Այո, խորիմ գոր։ Իգին Ժակլին, ձեզնից բացի Թուրքիայի օպերային այդ արվեստում ուրիշ հայեր կան։ Հարգա, Գևոր Թավիթյան, Սևան Շենջան, Այլին Աթեշ, սոլիստներում մեջը առաջին անգամ հեմեն միտքս է գողները ասոնք են։ Հինեն Ագայր, իշտե իմին հայրս կար, Բեդրոս Կույումջյան կար, Գևոր Բոյաջյանը կար։ Թուրքիայում օպերային արվեստի զարգացման գործում հայերի դերը չափազանց մեծ է եղել։ Ստամբուլի օպերային թատրոնի հիմնադիրների թվում քիչ չեն եղել մեր հայրենակիցները։ Իդեպ 1927 թվականին բացված Ստամբուլի Սուրեյա օպերային թատրոնի շենքը կառուցվել է հայ ճարտարապետ Գեղամ Քավաֆյանի նախագծով։ Կոմպոզիտոր ու դիրիժոր Տիգրան Չուխաջյանը կանգնած է եղել ոչ միայն հայկական, այլ նաև թուրքական օպերային արվեստի ակունքների մոտ։ Դա ճանաչում էին նաև թուրք հեղինակները։ 1872 թվականին Չուխաջյանի գրած «Արիֆ» օպերետի պրեմիերայից հետո թուրք գրող ու լրագրող Նամիկ Քեմալը գրում էր. «Սա մեր լեզվով բեմադրված առաջին օպերային ստեղծագործությունն է»։ Թուրքիայի երաժշտական մշակույթը հարստացրել է նաև կոմպոզիտոր Էդգար Մանասը, թեև նա սիմֆոնիկ, կամերային ու օպերային արվեստի վարպետ էր, ավելի շատ հայտնի դարձավ որպես 1924 թվականին ստեղծած Թուրքիայի պետական օրհներգի հնչյունավորման հեղինակ։ Գրիգոր Սինանյանը 1861 թվականին Պոլսում հիմնադրել էր Թուրքիայի առաջին սիմֆոնիկ նվագախմբերից մեկը։ Նրա մահից հետո գործը շարունակեց որդին Հարությունը։ Մինչև 40 երաժիշտ համախմբող երաժշտախումբը կատարում էր նաև օպերային ստեղծագործություններ։ Ժամանակակից Թուրքիայի օպերային բեմերում էլ բազմաթիվ հայ տաղանդներ կան։ Օսահայ Գևորգ Դավիթյանը երկրի լավագույն բարիտոններից մեկն է։ Նրան ծափահարել են Փարիզի, Մյունհենի, Մոնրեալի, Միլանի թատրոններում։ 2015-ին մեր հայրենակիցը նշանակվել է Ստամբուլի օպերայի ու բալետի պետական թատրոնի գլխավոր տնորեն։ Դավիթյանի ընկեր ու հայրենակից Արտաշես Ագոսյանը կոմպոզիտոր է, խմբավար ու դիրիժոր։ Եղել է Ստամբուլի օպերային թատրոնի երգչախմբի խմբավարը։ Մեցո սոպրանո Այլին Աթեշը բացահայտեց իր տաղանդը 90-ականներին։ Նա հայտնի դարձավ Սամսոնն ու Դալիտա, Կարմեն, Աիդա օպերաներում իր փայլուն կատարումների շնորհիվ։ Հնարավոր չէ չհիշատակել նաև Ժակլին Չարկչիի «Դստեր», «Սիրել Աննա Յակուբոգլուի» մասին։ Չքնաղ կոլորատուրային սոպրանա ունեցող այդ երիտասարդ հայուհին համարվում է թուրքական օպերային բեմի հեռանկարային երգչուհիներից մեկը։ Գիտեմ, որ ձեր դուստրը շարունակում է ձեր գործը, նայել է երգչուհի։ Այո, նա կոլորատուր սոպրանո է, ամա հիմա ավելի շատ լիրիկ երգել է գնախնդրեգոր։ Երգուկնիս այս Սավարյանիս պեմնենք, ասիկա թյուրուն կամը չէ, մայր երգու սերուն, նոր միա ժամանակ, պեմին վրա ալալը շատ թյուրուն պամը չէ։ Լինում են ներկայացումներ, երբ միաժամանակ եք դուք նույն ներկայացման մեջ ներգրավված։
Այո, Աննա եղավ, կոնսերտ եղավ, Հոֆմանն մասալները եղավ, առաջին անգամ ինձ համար շատ դժվար էր, որովհետև իբր մայր ավելի շատ վախ ունեցա անոր համար. Իմանալով, թե ինչ դժվար մասնագիտություն է, դուք խորհուրդ տվեցիք ձեր դստերը շարունակին։ Ավելի որը մայրը լադը կամ դունը կտնվել է, ավելի դժվար է, ինձ համար, որովհետև պեմին վրա ես շատ հանգիստ եմ։ Ձեր դուստրը հայախոս է, հայերեն գիտի։ Կհասկնա, բայց չգնար խոսի։ Իսկ հայկական երաժշտությունը գիտի, Կոմիտաս։ Ինձ չափ չսիրեր որ։ Ես գիտեմ, որ ոչ միայն օպերային, այլ նաև վոկալ արվեստում, լինի դա փոփ երաժշտություն, անգամ ռոք երաժշտություն, ջազ երաժշտություն, էթնո երաժշտություն, հայերը Թուրքիայում բավական հայտնի են եւ մեծ ձեռքբերումներ են ունեցել։ Այո, ամեն տարի նոր անուններ գլլավորայա։ Իսկ հայերով, այդուք համագործակցում եք, լինում է, որ միասին եք հանդես գալի, համատեղ ելույթներ, համերգներ, հայ երաժիշներ։ Երբեմն գլլագոր, ամա իշտ է ամեն ու սալ պրոգրամը, նույն ադենը չենք դրնարգոր կտնվիլ ամեն ադեն, ամա անանք պամմլլան է, ինչ ու չլլա։ Իսկ ձեզ Թուրքիայում ճանաչում են որպես հայուհու, գիտեն, որ դուք հայ եք, որովհետև երբ որ մեզ հատ Դանիմարկա գացինք, ամեն գոմը գրած էր արդեն։ Գրած էր, որ դուք հայ եք։ Այո, այո, այո։ Դուք հատուկ պնդում եք, որ դանաշվի, հիշատակվի։ Ես պամը չսի, երբեմն գրեցին, երբեմն չգրեցին, ամա սիգայիչ մեր զաման պամը չեղավ, պրոբլեմ չեղավ, յանի։ Այն, որ դուք հայ եք, այո, ձեզ երբեք չի խանգարել ձեր կարիերային մեջ։ Ոչ, ամեն կարիեր իր պրոբլեմները ունի, ասոր գդոգաս կամ չես տոգար, ասիկա պերսոնալիթի գյորը գպոխ-պոխվի, չէ որ ես հայերը, հայը լալուս համար է, ոչ, այդ կարիերին նորմալ ամենուն նալ, կիչմը շատ ամեն մարդ կրնա ապրիլ։ Իգին Ժակլին, Հայաստանը և Թուրքիայի միջև հարաբերությունները դե հայտնի են, ծանր են, դժվար են, արվեստը այստեղ ինչ դեր ունի, հնարավոր է արվեստը օգնի մեր երկրների հարաբերությունների հաշվեցմանը։ Միայն սպանը չէ, արվեստը համայնքական մեկ միսիոն ունի, շատ բանի գրնա օգնել, ամա մյուս պրոբլեմները արվեստական չէ, ավելի շատ պոլիտիկ է, ամա ես արվեստ կխորիմ։ Հայաստանում եղել եք, ինչպիսին է ձերքը։ Ոչ, պնավ անանք մեկ պամը չեղավ, չգրծակալ, պանա չեղավ, արից չեղավ, չգանչեցին, հա։ Ցավոք ձեր Հայաստանում լավ չեն ճանաչում, ես հուսով եմ այս հաղորդումից հետո ավելի լավ կճանաչեն, եւ ձեզ հյուրախաղերով Երևանում տեսնելու ցանկությունը շատերի մոտ կա։ Ամա պիտի դեստակ։ Հույս ունեմ, որ Երևանի օպերային թատրոնի շենքի վրա շատ շուտով կտեսնեմ Ժակլին Չարքչի։ Ինչու՞ չէ, ինչու՞ չէ։ Տիգին Ժակլին, այսպեսի մի ավանդական նվեր մեր հաղորդման հյուրերին, սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը կոչվում հենց մեր հաղորդաշարի անունով, աշխարհի հայերը մադատով, ընդամենը 42 օրինակով է արտադրված, սա 40 համարվում է։ Շատ մերսի, շատ մերսի։